Կցանկանայի իմանալ, կա այնպիսի մի բռնց կամարդիկ, ում հետ երբևէ կցանկանայիք մենամարտել։ Իսկ կոնկրետ ինչ-որ մի դես բռնց կամարդիկ չեմ այդ կցանկանայի։ Իսկ միշտ ցանկանում եմ ամենալավերի հետ մենամարտել, ամենալավերի, ավելի լավի հետ մենամարտել, քան ծավալել։ Իսկ կա այնպիսի մի բռնց կամարդիկ, ում ամենադժվար ու բարդ մրցակիցն եք ձեզ համար համարել։ Դե եղել էր բռնց կամարդներ 2-3 հոգի, որ շատ դժվար են եղել։ Անուններ կասեք։ Չեմ հիշում դες անուններ, եղել է մի քանի, որ եղել են, որ պարտվել եմ իհարկե, որ հեշտիներ կհաղթեին, նշանակում որ պարտվում դժվար է եղել։ Բայց դա բոքս է, իսկ դա սպորտ է, սպորտում լինում են հաղթանակներ եւ պարտություններ եւ ինչ անես։ Փորձում ես միշտ հաղթել, բայց դա չի ստացվում։ Կարիերայի ընթացքում այնպիսի մի քայլ արել եք, որի համար երբևէ զղջացել եք։ Ոչ։ Ես դուք հատ քայլեր չեմ արել։ Իսկ չարած քայլերի։ Որ մի քիչ ուշ եմ պրոֆեսիոնալ բռնց կամարտով զբաղվել։ Ավելի շուտ զբաղվի, ավելի լավ կներ, ավելի շուտ կհասնեի արդյունքներ եւ ավելի շատ փորձեր կբերեի եւ ավելի շատ մենամարտեր կարող էի անցկացնել։ Արտուր Աբրամի ամենամեծ երազանքը կարիերայից դուրս։ Ընտանիք ստեղծել։ Ընտանիք ստեղծել, ծավալ 3 տղա ունենալ։ Դա իսկ լավ երազանք, իսկ մեծ ուրախությամբ չունեմ։